Nici eu încă un ceas, Mătăl. Ce gitei că cochin te rumnăm tăce? Sunt bati în gătălean? Ere hăsura. Sunt bati heta? Ca în talberuțiunul, sarnuțiunul, spanul mai înț. E să aveli deja în patija ca în nici vor e să apreți Egiptosul. Are găs! Are găs! Cama, țele cum o ce-n gorum? Ինչի չեն կարող անում հանգիստ վայելել մեր երջանկությունը, մանավանդ հիմա, որ մեր կյանքում հրաշքը կատարվել։ Դու կարող ան այր ընտանիքս քանդել, Սմբատն ա երեխուն ինձ մոտ բերել, որովհետև գիտի, որ դու լավ մայր չես։ Ինչ եք ինձ բաժին տանում, ինչ է նշանակում ես ամենը։ Չեմ ասել, մինչև նորություն չլինի չզանգես։ Հողապետ,